Ողջույն, Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքի եթերում նորից գաստրոթայմն է եւ ես գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանը։ Այսօր կխոսենք փքվածության մասին, ինչու է փքվածությունը վերադառնում։ Դուք պահում եք տարբեր դիետաներ, խմում ֆերմենտներ, պրոբիոտիկներ, ցուցակը շատ մեծ է, սակայն արդյունքը բացասական։ Եթե հավաքենք մեկ էջի վրա այն ամբողջ պրեպարատների ցուցակը, որը պացիենտը խմում է փքվածության համար երկար տարիներ, ապա կստացվի դեղատնային կատալոգ՝ ֆերմենտներ, պրոբիոտիկներ, ածուխներ, սպազմոլիտիկներ, բույսեր եւ տարբեր միջոցներ։ Ամենահետաքրքիրն այն է, որ այս միջոցներից յուրաքանչյուրը գոնե կարճ ժամանակ թվացել է իբրև թե օգնել է՝ 1 օր, 2 օր, 1 շաբաթ, սակայն հետո փքվածությունը միևնույն է վերադառնում է։ Ոչ այն պատճառով, որ ձեր օրգանիզմը ճակերտավոր թույլ է, կամ որ դուք սխալ եք սնվում, կամ ձեզ ոչինչ էլ չի օգնում, այլ այն պատճառով, որ դուք այս երկար ժամանակ աշխատում եք ախտանիշի վրա, այլ ոչ բուն պատճառի վերացման վրա։ Շատ կարևոր է հիշել, որ ախտանիշը կարելի է միայն մեղմել, քնեցնել, իսկ պատճառը միայն պետք է հայտնաբերել։ Եվ ահա թե ինչ է կատարվում այն պացիենտների մեծ մասի հետ, որոնք գալիս են ինձ մոտ այս բոլոր պրեպարատների մասին հնարավոր պատմություններով, որոնք այդպես էլ չեն օգնել։ Մարդն իսկապես փորձել է շուկայում առկա բոլոր պրեպարատները։ Չի արվել պատճառահետևանքային կապերի վերլուծություն, երբ է փքվում, ինչի հետ է կապված, ինչպես է գործում աղիքը, ինչ ձևի է կղանքը, արդյոք կան գազեր, ինչ հետազոտություններ է անցել, ինչ հետազոտություններ չի անցել։ Արդյունքում կեղծ տպավորություն է ստեղծվում, որ փքվածությունն անբուժելի է, որ դուք դրանից երբեք չեք ազատվի եւ որ ձեր մարսողությունն այդպես է ստեղծված։ Բայց իրականում մեծամասամբ փքվածության պատճառն ուղղակի հայտնի չէ։ Ախտորոշման ճանապարհը նույնիսկ չի էլ սկսվել։ Հասկանանք, թե ինչու են վերը նշված պրեպարատները տալիս ժամանակավոր արդյունք, քանի որ նրանք բուժում են մեծ խնդրի փոքրիկ կտորները։ Պրոբիոտիկները կարող են ժամանակավորապես վերացնել դիսկոմֆորտը, բայց նրանք չեն ազդում աղու կծկողական ֆունկցիայի վրա։ Սորբենտները կարող են ժամանակավորապես վերացնել ճնշումը, բայց չեն վերացնում իրավիճակը աղիքում։ Ֆերմենտները ընդհանրապես չեն ազդում գազագոյացման վրա։ Դիետաները կարող են օգնել, բայց եթե նշանակված են կոնկրետ մեխանիզմով, բայց դա շատ հազվադեպ է հանդիպում։ Իսկ երբ բուժում են մի քանի պրեպարատով միանգամից, սա մեխանիկորեն աշխատում է կարճաժամկետ։ Ախտանիշը մի փոքր վերանում է, բայց միևնույն է, պատճառը դեռ մնում է։ Եվ սա պատճառ է դառնում այն բանի, որ փքվածությունը միշտ վերադառնում է։ Ուղղակի մարդն այսքան ժամանակ գնացել է ոչ ճիշտ ճանապարհով, եւ երբ պացիենտը վերջապես հասնում է լիարժեք հետազոտման, պարզվում է, որ այսքան ժամանակ նա բուժվել է լեղապարկի համար, բայց խնդիրը իրականում աղու կծկողական ֆունկցիայի խանգարման մեջ է։ Կամ պահել է սուպեր խիստ դիետաներ, բայց պարզվում է, որ տրիգերը ոչ թե սնունդն է, այլ բարձր տագնապայնությունը։ Կամ 10 անգամ փոխել է պրոբիոտիկների խումբը, բայց պարզվում է, որ պատճառը ոչ թե միկրոֆլորայի փոփոխության մեջ է, այլ աղու տրանզիտի դանդաղման մեջ։ Եվ երբ պատճառն իսկապես հայտնաբերվում է, այս ամենը դառնում է հասկանալի պրոցես, որի հետ կարելի է աշխատել։ Եվ քանի դեռ ախտորոշումը հայտնի չէ, ցանկացած միջոց կտա ժամանակավոր կարճատև արդյունք։ Իսկ ինչպես հասկանալ փքվածության իրական պատճառը, հետազոտվել եւ գտնել ճիշտ ախտորոշումը գրագետ մասնագետի հետ միասին։ Ձեզ հետ ես էի գաստրոենտերոլոգ Շուշանիկ Միրիջանյանը, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել Դոկտոր Սրումի YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք գաստրոթայմի հետագա հաղորդումները։